Սիրելի հայրենակիցներ, օրվա իշխանությունները շատ են վախենում կորցնել իրենց իշխանությունը։ Արրայում ներկայացված այսօրվա միակ ուսակցական քաղաքական շոուն վկա։ Եվ այդ վախերը նրանք իհարկե այլ կերպ են դրսևորում։ Քանի քրեական գործեր են կարվում իրենց դեմ ակտիվ պայքարների նկատմամբ։ Ընդդիմադիր երկիր մեդիահայ երկու հեռուստաընկերությունները հանրապետական սփռան լիցենզիա չեն ստանում։ Արդեն երրորդ անգամ արգելվում է սփյուռքահայ դաշնակցականի մուտքը իր հայրենիք Հայաստան։ Իսկ ինչու՞։ Ինչ նպատակ ունեն այս իշխանություններն և ինչով են մեր դաշնակցական ընկերները խանգարում այս իշխանություններին իրենց նպատակի իրականացման գործում։ Ես դեռևս 18 թվականի մայիսից այս թիմի իշխանության գալու հենց առաջին օրերից եմ ասել, որ այս մարդիկ եկել են իշխանության հստակ նպատակով. Արցախը հանձնել թշնամուն, խարխլել հայոց պետականությունը, քայքայել հայոց բանակը։ Իսկ որոնք են դաշնակցականության հիմքերը։ Ամրապնդել հայոց պետականությունը, ունենալ հզոր հաղթանակներ կերտող բանակ, պայքարել Արցախի ինքնորոշման միջազգային ճանաչման համար, հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման համար, Միացյալ Հայաստանի համար։ Փաստորեն այս իշխանությունների նպատակներն ու դաշնակցականությունը խիստ հակասում են միմյանց։ Եվ այս իշխանությունները դա շատ լավ հասկանալով պայքարում են դաշնակցականների, դաշնակցականության դեմ, ինչպես դա անում էր իրենց կնքահայր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Բայց ես ասել եմ ու բազմիցս անգամ ասել ու կրկնում եմ, լսեք, դուք կարող եք առանձին դաշնակցականի վրա քրեական գործ արուցել, առանձին դաշնակցականին պահել բանտում, առանձին դաշնակցականի մուտքը իր հայրենիք արգելել, բայց համաստյուր դաշնակցությանը չեք կարող, ոչ։ Եվ դեռ ավելին, ձեր այդ քայլերով դուք ավելորդ անգամ ապացուցում եք, որ իշխանությունը պահելու ձեր պայքարում երկիրը թշնամուն հանձնելու ձեր քաղաքականության դեմ պայքարի առաջին շարքերում հենց դաշնակցությունն է։ Եվ դրա դեմ պայքարելով դուք նպաստում եք դաշնակցական գաղափարախոսության տարածմանը հայության մեջ։ Ասել եմ ու կրկնում եմ, որ դաշնակականությունը ապրելակերպ է, մտածողություն, և այդպես մտածողների թիվը շատ անգամներով ավելի մեծ է, քան դաշնակցականների թիվը։ Եվ դաշնակցականների նկատմամբ ձեր ճնշումներն ավելորդ անգամ ցույց են տալիս ձեր վախերը, ձեր վախերը իշխանությունը կորցնելու հարցում, ձեր վախերը երկիրը մինչև վերջ թշնամուն հանձնելու, ավարտին հասցնելու հարցում։ Եվ ասեմ, որ իզուր չեն ձեր վախերը։ Այո, դուք պետք է վախենաք թե դաշնակցականից, թե դաշնակցությունից, և թե ամենակարևորն է դաշնակցականությունից, որովհետև դաշնակցականությունից է գալու ձեր իշխանության ավարտը, ձեր ծրագրերի վախճանը, և որ ամենակարևորն է ձեր արածների համար պատասխան տալու ժամանակը։ Վախեցեք և խով ապրեք, ճիշտ եք անում։ Ամեն ինչ ունի իր ավարտը։ Մեր երկիրն ազատվելու է դավաճաններից և քիչ մնացել դրան, համոզված եղեք։ Իսկ հիմա Տիկին Պալյանին, թեկուզ այստեղ չէ, ալը նշեց, որ այս ամբիոնից լսուների ժամանակ պետական շահին վերաբերվող ոչ մի խոսք չի հնչել։ Տիկին Քյուրեղյան, անջատեք խոսափողը Տիկին Քյուրեղյանի։ Տիկին Քյուրեղյան, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Տիկին Քյուրեղյան, կարող եմ համբերատար սպասել, բայց կարծում եմ կոռեկտ չի ձեր պահվածքը։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ տարձականքել տեղից։